Պարոն Մխիթարյան, արդեն ուժեղ Հայաստանը քիչ առաջ հայտարարեց, որ իրենք ուսումնասիրում են ընտրությունների արդյունքները եւ մեղմ ասած իրենց համար դա վստահելի արդյունքներ չեն, նույնը նաեւ ԲՀԿ-ն է հայտարարել, նմանատիպ հայտարարություն է տարածել։ Ձեր կարծիքով այս ընտրությունները վերահաշվարկի կամ ուսումնասիրության կարիք ունեն, որտեղ խախտումներ գրեթե ըստ էության կային, հա, խախտումներ, որոնց մասին բարձրաձայնվեցին։ Այո, ինձ թվում է այո, որովհետև այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ Բարգավաճ Հայաստանը շատ քիչ տարբերությամբ կարող է ուղղակի դուրս մնալ եւ մանդատների բաշխմանը չմասնակցել, իսկ այդ շատ քիչ տարբերությունը վրա ազդելու գործիքները շատ են եղել եւ այդ փոքրիկ տարբերությունը կարող է չլինել օրինակ։ Այս առումով ես կարծում եմ, որ այո, արժի որ այդ ուղղությամբ գնա հանդիմությունը բողոքարկի, նույնիսկ դիմի մինչև սահմանադրական դատարան, իսկ դրա համար անհրաժեշտ է կարծում եմ որոշակի ժամանակ համապատասխան փաստերը հավաքագրելու եւ համապատասխան ուրեմն դիմում ներկայացնելու, որտեղ գիտեք, ընտրական վեճերի առումով ուղիղ սահմանադրական դատարան դիմելու իրավունք ունի քաղաքական ուժերը։ Այո, պարոն Մխիթարյան, իսկ խախտումները ձեր դիտարկմամբ այն աստիճանի էական էին, որոնք կարող էին ազդեցություն ունենալ ընտրությունների ելքի վրա։ Երբ որ խոսում ենք խախտումների մասին, մարդիկ միշտ մտածում են քվեարկության օրը խախտումների մասին։ Եվ մոռանում են քարոզարշավի ընթացքում մինչև այդ տեղի ունեցած խախտումները, որոնք ավելի էական նշանակություն են ունենում ընտրությունների արդյունքների վրա, քան թե միայն տեխնիկական խախտումները, որ տեղի են ունենում քվեարկության օրը։ Բայց այս պարագայում երկու դեպքում էլ շատ խախտումներ են եղել։ Քվեարկության օրը միայն մի դիտորդական առաքելություն արտարքվեն ստացել է 1000-ից ավելի հաղորդում խախտումների մասին ամբողջ Հայաստանի տարածքից եւ այդ ամբողջը կայքի վրա հիմա երևում է 1000-ից ավել։ Եվ իսկ նախընտրական շրջանում այդ ուղղորդումները, վարչական ռեսուրսի ոչ թե չարաշահումը, այլ կոպիտ ձևով օգտագործումը ակնհայտորեն ազդել է ընտրողների կամքի վրա եւ դա պետք է հաշվի առնեն նաեւ համապատասխան մարմինները իրենց եզրակացությունները կազմելիս։ Իսկ այդ զինվորների քվեարկությունը ժամը 12-ին գիշերվա դա էական է ձեզ։ Դե գիտեք, դա հոգեբանական ճնշման մեթոդ է նաեւ։ Զինվորներին մտցնել տեղամաս ժամը 8-ին, այսպես ասած օրենքը չխախտելու համար եւ բոլորին լարված պահել, որ թե երբ են այդ զինվորները քվեարկելու։ Իսկ զինվորները ինչպես են քվեարկում, բոլորը գիտեն, թե ինչպես են քվեարկում։ Այո, իհարկե դա ավելի շատ այդ նշանակությունը ունեցավ, քան թե եւ դա մի տեղամասում չէր։ Մի տեղամասում չէր, շատ տեղամասերում էին եւ կարծում եմ հատուկ մտածված էր այդպես կազմակերպել։ Եվ վերջին հարցը, ինչ որ 18000 մարդու մասին է խոսվում գաղտնի ցուցակի, որը պարզաբանել են գաղտնի։ Դե գաղտնի ցուցակը ինչ է, պարոն Մխիթարյան։ Ինձ համար անհասկանալի է եւ լավ կլինի իսկապես պարզաբանում ներկայացվի, որովհետեւ 1 օր առաջ ներքին գործերի նախարարությունը հայտարարեց 1.485.000-ի մասին ընտրողների ընդհանուր թիվը եւ հետո հաջորդ օրը պարզվեց, որ ոչ, ներողություն 2 միլիոն։ Եվ պարզվեց, որ ոչ 2.503.000 է մոտավորապես, այո, 18000-ով ավելի, բայց դրանք ովքեր են, որտեղից հայտնվեցին, թե մի գիշերվա մեջ 18000 մեր քաղաքացիներ 18 տարվա շեմը միանգամից լրացավ նրանց 18 տարին դարձան ընտրող, անհասկանալի է։ Ինձ թվում է պետք է պարզաբանում տա։ Եղավ, շնորհակալ եմ շատ։